Տարիների սպասումից հետո Ախուրյան համայնքի Վահրամաբերդ բնակավայրի փոքրիկներն արդեն ունեն իրենց մանկապարտեզը։ Նորակառույց Լուսեմսուր մանկապարտեզը ոչ միայն շենք է, այլև հույս փոքրիկների, ծնողների և ողջ համայնքի համար։ Մանկապարտեզն ապահովում է հարմարավետ և անվտանգ միջավայր, ժամանակակից պահանջներին համապատասխան։ Նախատեսված է 55 երեխաների համար, այս պահին ունենք 47 դիմումներ ու դիմումների հոսքը շարունակվում է։ Երեխաները այստեղ կսովորեն կառավարության և ԿԿՄՍ-ի տված ծրագրով կարել, երգել, խոսել, պարել և ամեն ինչը կզարգանան որպես մարդ։ Երեխաները իրենց խոսքում ասեցին՝ մենք կլինենք այնպիսին, որ դպրոց գնալիս ուսուցիչներին շատ նեղություն չտանք։ Եվ ես համոզված եմ, որ մենք կթեթևացնենք դպրոցի ուսուցիչների գործը, պատրաստ աշակերտներ, կարելի ասել, այսպես կուղարկենք նրանց, պատրաստ քաղաքացի, պատրաստ մարդ։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը, Ախուրյան համայնքի ղեկավար Զավեն Մանուկյանը, համայնքի բնակիչներ և բազմաթիվ հյուրեր։ Նրանց շնորհավորական խոսքերում առանձնացվում էր մի հիմնական միտք՝ մանկապարտեզը ներդրում է գյուղի ապագայի համար։ Սա Ախուրյան համայնքում հերթական 8-րդ մանկապարտեզի բացումն էր, որը ևս կառուցվել է համայնք կառավարություն համագործակցությամբ։ Ծառայելու է Վահրամաբերդ համայնքին, նաև հարակից ունենք Կապս բնակավայրը, այնտեղից ևս եթե ցանկություն կլինի, մանկապարտեզը եթե բավարարի, ազատ տեղեր մնա, սիրով կընդունենք նաև կողքի բնակավայրի երեխեքին։ Այն բնակավայրերը, որոնք մեկը մյուսից գտնվում են որոշակի հեռավորության վրա և չունեն նախակրթարաններ, հիմնական այդ ծախսը ամբողջությամբ համայնքը տրանսպորտը վերցրել է իր վրա։ Վահրամաբերդում մանկապարտեզ ունենալը նշանակում է, որ Վահրամաբերդի երեխաները ևս կունենան նախակրթական կրթություն և ինչու չէ նաև բնակավայրի համար լուծվել է նաև աշխատատեղեր, շուրջ 18 աշխատակից ունենք այս մանկապարտեզում։ Համայնքի փոքրիկներն այսօր իրենց առաջին քայլերն են անում դեպի նոր աշխարհ, լի խաղով, ժպիտներով և ընկերությամբ, իսկ ծնողների աչքերում հպարտություն ու երախտիք է այս հնարավորության համար։ Իհարկե սպասված է այս պարտեզը մեր համար, մանկապարտեզը, շատ ուրախ ենք, շատ, որովհետև մեր երեխաները կհաճախեն և մենք ենք ուրախ, և երեխաները լավ ժամանակ կանցկացնեն, շատ շնորհակալ ենք բոլորից։ Հիանալի նախաձեռնություն է նախ համայնքի համար, երկրորդ հերքին երեխաների համար, որովհետև շատ լավ զարգացման համար շատ լավ պայմաններ ունենք։ Այստեղ ուտումներ պետք է բաց թողնեմ։ Ընկերներ ունես արդեն, թե դեռ չէ։ Այ, այս ընկերները իմն է։ Իհարկե, չէ, որ մենք շատ-շատ երկար ենք սպասել, որ բացեն այս դռները, եկեք ուրախացնենք։ Համայնքի վարչական ղեկավարը վստահ է՝ նոր մանկապարտեզը ոչ միայն կրթական նշանակություն ունի, այլև մեծ ազդեցություն կունենա համայնքի սոցիալական կյանքի վրա։ Մեր նպատակն է ապահովել այնպիսի մի միջավայր, որտեղ յուրաքանչյուր երեխա կզգա հոգատարության, ուշադրության և սերը։ Այս նախաձեռնությունը հնարավորություն դարձավ պետական, համայնքային ջանքերի և ինչպես նաև նվիրյալների կողմից կատարած գործողությունների շնորհիվ։ Մանկապարտեզի շենքը կառուցվել է սուբվենցիոն ծրագրով երկու փուլով։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 97 միլիոն դրամ, իսկ բակի բարելավման աշխատանքների համար հատկացրել են ևս 17 միլիոն դրամ։ Ֆինանսական ներդրման 70%-ը կատարել է կառավարությունը, իսկ 30%-ը համայնքը։ 400 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով մանկապարտեզը նախատեսված է երկու խմբի համար։ Կառավարության հատկացված միջոցներով մանկապարտեզը նաև կահավորվել է, ապահովել գույքով և նյութատեխնիկական բազայով։ Սյուզաննա Խառատյան, Խան Հովհաննիսյան, այսօր։